Դասարան կետեյեմ ծրագրի շրջանակներում կազմակերպված մրցույթում հաղթող են ճանաչվել այն դպրոցները, որոնց ուսուցիչները ամենաարդյունավետն են վարել էլեկտրոնային մատյանը, ժամանակին կատարել գնահատականների, տնային հանձնարարությունների և բացակայությունների մուտքագրումը։ Նոր սերնդին անհրաժեշտ է նոր դպրոց, որը կերտում ենք միասին, նշել է կրթության և գիտության նախարարը։ Գյումրիի թիվ 44 դպրոցը, որն ի դեպ քաղաքում ամենափոքր ուսումնական հաստատությունն է, նոր սերնդի դպրոց 2013 մրցույթի հաղթողն է։ Թեև դպրոցում դասարան կետեյեմ ծրագիրը նախորդ տարի է ներդրվել, սակայն արդյունավետությունը մեծ է, նշում է դպրոցի տնորենը։ Երեխաներն ավելի զգոն են, իրենց գնահատականների և բացակայությունների մասին ծնողները կարող են իմանալ համակարգչի ստեղմնաշարին մեկ սեղմում կատարելու միջոցով։ Երեկոյան ժամին կարող է տեսնել միանգամից իր երեխայի ստացած գնահատականը, առաջադիմության հետ կապված խնդիր նամակներով և հաղորդագրություններով կարող են դպրոցի հետ համապատասխան կապի մեջ լինել։ Դասարան կետեյեմ ծրագրի միջոցով 12%-ով բարձրացել է աշակերտների առաջադիմությունը, 22%-ով կրճատվել բացակայությունները։ Արդյունքները ամփոփում է կրթական ծրագրի հիմնադիրը։ Ծրագիրը կարևորել են նաև կրթության և գիտության նախարարը, դպրոցների տնորեններն ու ուսուցիչները։ Ակնհայտ է, որ դասարան կետեյեմ կայքը սովորական կայք չէ։ Սա մի կրթական էլեկտրոնային գործիք է, որը առանց ամաչելու կարելի է ներկայացնել անգամ ամենաառաջադեմ միջազգային մանկավարժական հանրույթներին։ Այս ծրագիրը երազելի է եվրոպական շատ դպրոցների համար, անգամ Ռուսաստանի Դաշնության շատ դպրոցների համար, որոնք ընդհանրապես չգիտեին ծրագրի բովանդակության կամ ծրագրի էության մասին։ Դասարան կետեյեմ ծրագրին պետական աջակցությունը կշարունակվի, իրականացվեն նոր ծրագրեր, էլեկտրոնային արտադրանքը նաև կարտահանվի արտերկիր։ Հավատացեք, որ ես առաջինն եմ, ով կիսում է ձեզ հետ այդ դժվարությունները, որոնք դուք հաղթարեցիք այս տարիների ընթացքում։ Դրանք լինում էին համակարգչային գիտելիքների մի փոքր պակասի մասին, համակարգչային համալրվածության խնդրի պատճառով, բայց ուրախ եմ նաև, որ ինչպես դասարան ԵՄ-ը հավասար քայլերով փորձում է պետության հետ քայլել և բոլոր դպրոցները, որոնք համալրվում են համակարգիչներով, անմիջապես նաև ներդնել այս ծրագիրը։ Մրցույթին մասնակցել են 757 դպրոց հանրապետության ողջ տարածքից։ Հաղթող դպրոցները, որոնք հիմնականում մարզերից էին, խրախուսական նվերներ և համակարգիչներ ստացան։ Դասարան կետեյեմին արդեն միացել է 274,939 աշակերտ ու նույնքան ծնող, 28,631 ուսուցիչ։ Իդեպ ծրագիրը ունի փակ սոցիալական ցանց, որը առաջինն է տարածաշրջանում։ Իզաբելա Հովանիսյան, Հայկ Չիլինգարյան, Lime News։